Մենք մեր կյանքը, ամբողջ մի կյանք տվել ենք Արցախի համար։ Իշխանությունը քեզ տալիս է տուն գնելու հնարավորություն։ Դու ասում ես հրապանը, այնտեղ դպրոց չկա, ամեն ինչ է կա։ Ինչ եք ուզում, էլի, ինչ եք ուզում, մենք ինչ ունենք, որ տանք ձեզ։ Այս ժողովուրդը տանջվելով տանջվել է, այս ժողովուրդը ամեն ինչ տվել է, ամեն ինչ, էս ա վիճակը։ Հայաստանի ժողովուրդը ուզում է կառուցի հզոր Հայաստան, ուզում է ստեղծի անենց Հայաստան, որ էլ ոչ մեկը մտքում չունենա հարձակվի Հայաստանի վրա։ Ինչ ա ձեր ուզածը, ինչ ա, իշխանության փոխվելը, այդ չեք կարալու, այդ շատ մարդ ա ուզում, ժողովուրդը ընտրություն կկատարի իրավական պետության մեջ արդար ընտրությունով, կընտրի ում որ կուզի, ստացեք անձնագրերը, դուք էլ ընտրեք, պրծավ, լրիվ արդեն կարմիր գծերը հատում եք ու սրա վերջը հեչ լավ չի։ Այսօր հատուկ լայվս նվիրում եմ բոլոր ֆիդային ախպերներին։ Սիրելի ֆիդայիններ, ձեր տոնը շնորհավոր, սրտանց ձեր տոնը շնորհավոր։ Սա Սասունի տոնը չի, ոչ էլ վարչությունում նստած են մեծահարուստների, խամերներով ֆրֆռացողների, ոսկե ձեռնափայտով ֆրֆռացողների տոնն ա, ոչ էլ նրանց տոնն ա, ովքեր միշտ երևում են, բոլոր նկարներում կան, բոլոր հանդիսություններին կան, լրատվականների առաջին էջերում, իրանց տոնը չի այսօր։ Այսօր հասարակ ֆիդայու երկրապահի տոնն ա, որովհետև երկիր պահողը դուք եք, ձեր ցավը տանեմ ես։ Բոլոր ախպերներիս ուզում եմ շնորհավորեմ և գծի վրա կանգնած այս պահին, բոլոր գծի վրա կանգնած ձեր ցավը տանեմ, ձեր տոնը շնորհավոր։ Կապ չունի, վիճում ենք, բարիշում ենք, ռաստվում ենք, չգիտեմ, ուրախանում ենք, կռիվ ենք անում, ինչ ենք անում այդ պարզության մեջ։ Մենք բոլորս միասնական ենք, սրտանց ձեր բոլորի տոնը շնորհավորում եմ և այն ինչ դուք տարիներ ի վեր գալիս եք 90-ական պատերազմից մինչև հիմա, այս պատերազմից, պատերազմից հետո հասարակ ֆիդային թե ինչեր տեսավ, էդի չպատմելու, ցելոֆանի բանի վրանի տակ մետր-մետր թուրքի հետ հավասար դրոշները խփած, բայց մի մետր հետ չգնաց երկրապան։ Ձեր բոլորի տոնը սրտանց շնորհավորում եմ, ֆիդային ախպերներ ջան։ Դե գիտեք էլի, մնացածը չասեմ։ Ձեր մեջքին կանգնած եմ, դուք էլ իմ մեջքին եք կանգնած։ Միասին ցավները տանեմ։ Չգիտեմ, այն ռոմանտիզմը, այն սիմվոլիկան, որ մենք զգում ենք մեր Հայաստան պետության հանդեպ, մեր հայրենիքի հանդեպ, դա բառերով փոխանցելու չի, որովհետև այդ հողն ա, մենք ենք և Աստված ա։ Էն մնացած վարչությունում նստած, այդ սաղ, այդ միշտ էլ տենց ա եղել, դարեր ի վեր տենց ա եղել, իսկական ֆիդայինները միշտ եղել են գծի վրա, սահմանին, իրանց անունով էլ ուրիշները վերջ էլի։ Չասեմ, ձեր տոնը շատ-շատ շնորհավոր, թող ձեր կյանքում ամեն ինչ լավ լինի, սիրելի ֆիդայիններ, երկրապաններ, իսկական երկրապաններ, ովքեր տարին կլոր գիծը չեն թողում, տագնապի ժամանակ, ամենա, չգիտեմ, ինչ տագնապի ժամանակ, էլ օպերացիան արած կարերը չքանդած վեր են կենում գալիս են, էլ ինչ ձևի փողոցից լսում են տագնապա վեր են կենում գալիս են, ձեր սխրանքը չպատմելու ա, դարեր ի վեր ձեր սխրանքը և այն ձեր նվիրվածությունը, դա, չգիտեմ, դա շատ պետք ա պատմվի, թե իսկական երկրապաները ինչ ձևի նվիրումով են այս երկրի հանդեպ և ինչ ձևի են պահում, ինչերի են դիմանում, անձրևին ցեխը մինչև ծնկներ, մառախուղը մառախուղ, նու չպատմելու ա, ես ձեր ցավը տանեմ, իսկական երկրապահ և իսկական ֆիդայիններ։ Դե մեր կամանձիր Սասուն Միքայելյանն էլ այսօր ինչպես միշտ փայլատակեց։ Ուրեմն խոսում ա, ժողովուրդ ջան, ուղղակի Չերչիլից։ Դուք պատկերացնում եք, Սասուն Միքայելյանը խոսում ա Չերչիլից։ Ու այս 6 ամսվա ժամանակաշրջանում, եթե մեր Հայաստանը 3 միլիոն հայերից որևէ մեկը Չերչիլին հիշել ա, չէ, պարզապես մի 2 ամիս առաջ, ընդամենը 2 ամիս առաջ մի հատ տեքստ եմ գրել Չերչիլի մասին։ Այդքան էլ Չերչիլի մասին չէր, ինչքան այնտեղ ֆրանսիական զորավար Դե Գոյլի մասին էր, թե Դե Գոյլը ինչ ձևի ռևերանսներով, ինչ ձևի էր ուզում հզորացնել Ֆրանսիա պետությունը, եւ այդտեղ հիշատակում եմ նաեւ Չերչիլին։ Դե փաստորեն։ Հիմա էլ Սասունն ա խոսում Չերչիլից։ Դե վատ չի, վատ չի, բայց դե գոնե սովորի Չերչիլը ով ա, որովհետեւ մեկ էլ միտեղ հարց կտան։ Պարոն Միքայելյան, միտեղ հարց կտան Չերչիլից, դե որ դու արդեն Չերչիլ ես ցիտում, միտեղ հանկարծ հարց կտան, խայտառակ չլինես, այ մարդ։ Այն որ ժողովրդավարության եւ հեղափոխության հետ սպասումները մարդկանց այդքան էլ չի արդարացվում, շատերը հիասթափվում են, նամանավանդ, ասենք, բանակի եւ զորքի էս մեր պարտությունը, թե ինչ կատարվավ, մի ամբողջ երկիր կորցրեցինք եւ այլ եւ այլ, այդ ամեն ինչը, ասենք, մի կողմ, բայց հեղափոխությունով մարդկանց սպասումները շատ-շատ էր, այդ մեծ հույսերը եւ այլը եւ այլը, ու հետն էլ բացի դրանից, որ կլինի արդարություն, բայց ինչքան գնում ա, ասենք, շատ-շատ հարցերում մենք այդ արդարությունը չենք տեսնում, ասենք, կոնկրետ, ասենք, երկրապահի պահով լրագրողները այսօր էլ հարց տվեցին, թե բյուջեից տարեկան, որ գալիս ա երկրապահի վարչություն, ասենք, այս տարի եկել ա 234 միլիոն դրամ, պատկերացնում եք, ասենք, սովորական ժողովրդի հարկերի հաշվին երկրապահին փոխանցվել ա 234 միլիոն դրամ։ Ինչ եք անելու։ Լրագրողը հարցնում ա Սասունին, ասում ա, ինչ եք անելու էլի այդ փողը։ Ասում ա, դե տալու ենք զոհվածների ընտանիքներին, սոցիալական խնդիրներ, անապահովներ շատ ունենք, երեխաներ ենք պատրաստում, չգիտեմ ինչ ենք անում, այսինքն իրանք երեխաներին պատրաստում են, բանը, ապագա, ես իմ մենակ այսօր, որ երկրապահի տոնն ա, ես զանգել եմ շատ-շատ տեղեր։ Ոչ մի նման կարիքի մեջ տղու ոչ երկրապան են շնորհավորել։ Դե անունները չեմ կարա տամ, ժողովուրդ ջան, որովհետև թիրախավորվում են, էլի, հասկացեք, բայց նենց չի, սուտ եմ ասում էլի։ Ոչ իրանց տոնն են շնորհավորել, այդ որ ինքը ասում ա, բան, զոհվածների ընտանիքներ, սոցիալական անապահով խավեր, եսիմ ինչեր, ինչեր, ոչ մի ուշադրություն այսօրվա տոնով գոնե տարին մի անգամ այդ մարդիկ չեն տեսել։ Բայց դե Սասունը անես բարձր ա խոսում, անես բաներ ա ասում, ասենք էլի, գոնե այսօրով այդ մարդկանց ուշադրություն դարձնեք էլի։ Ես օրվա մեջ ճիշտ ա իմ աշխատանքները, այգու գործերը, բան, բայց ինչքան հասցրեցի, քանի տեղ զանգեցի, որ այդ մարդիկ իրոք ուշադրության կարիք ունեն։ Ոչ մեկին ոչ մի ուշադրություն։ Ու ուզում ես ասես, պարոն Միքայելյան, այս 234 միլիոն դրամը, որ հարկերի, հարկատուների հաշվին պետբյուջեն փոխանցել ա երկրապահի վարչությանը, դուք ծախսում եք էս կարիքավորների կամ չգիտեմ ինչի վրա, կամ եսիմ ինչ, հա։ Ուզում եմ շնորհավորել այն մարդկանց, ովքեր այսօր իրոք արժանի էին ուշադրության, բայց իրանք ուշադրություն չստացան։ Ականի վրա պայթած մեր ախպերներին, որոնց մեկի ոտը չկա, մեկի ձեռը չկա, իրանք մնացել են ինվալիդ, իրանց ցավերը չի կտրում, իրանք տարիներով հələ պտի տանջվեն, մինչև այդ պրոտեզ եւ այլը եւ այլը, իրանք կաստիլներով գալիս են, բայց գալիս են գոնե այդ դիրքի հողի հոտը, ժողովուրդ ջան, դա չնկարագրելու մի հատ բան ա, դու չես կարա այդ սահմանից կտրվես, այս սարերը քեզ բաց չի թողում, հասկանում եք, բայց իրանք գալիս են։ Ձեր ցավը տանեմ, ձեր տոնը շնորհավոր, ամենաշատը ձեր տոնը շնորհավոր։ Ով ձեզ շնորհավորել ա, չի շնորհավորել, վարչությունից ձեզ ուշադրություն չեն դարձրել, բայց ձեր տոնը շնորհավոր։ Բոլոր զոհվածների ընտանիքներին եւ նրանց երեխեքին ձեր տոնը շնորհավոր։ Ձեր ծնողները, ձեր հայրերը, ձեր պապերը իզուր չեն զոհվել, ձեր ցավը տանեմ, իրանց գործը անմահ է ու իրանց գործը պետք է շարունակվի, ատամներով այս հողը պահվի, ձեր ցավը տանեմ։ Դուք անտեսված չեք, պրոստը մի քիչ խառը իրավիճակ ա, խառն ա երկիրը։ Ասենք մենք փոխել ենք власти, վրոդե ժողովրդավարություն ա, արդարություն պետք ա լինի, կոռուպցիա չպետք ա լինի, բայց չգիտես այս ամեն ինչը ոնց ա։ Ուզում ես վարչապետին ասես, կոնկրետ ես 1000 անգամ եղել ա, որ ռաստեկել եմ էլի վարչապետին, ես կարայի ասեն կոնկրետ այս հարցը բարձրացնեի, բայց գիտեք ոնց ա, երկրապահ հասարակական կազմակերպություն ա, ունտեղ նենց տպավորություն ա, որ իրանք ոչ մի բանից տեղյակ չեն, դե իրավունք էլ չունեն խառնվեն, չէ՞։ Ասենք ոնց ա ինքը ասում, դատական համակարգին ես իրավունք չունեմ խառնվեմ, եւ դու արդեն պատասխանը գիտես, իրանք քեզ ինչ են ասելու, դրա համար կա այն ինչ կա։ Դե ոչինչ, պինդ մնացեք, ձեր ցավը տանեմ, շնորհավոր բոլոր տղեքին, ովքեր ականից կես մարդ են դառել, ում ընտանիքներում զոհ կա պատերազմի, թե խաղաղ պայմաններում թշնամու կրակոցից։ Ձեր բոլորին մեծ ուժ ու համբերություն, մինչև լավ ժամանակներ։ Դուք ուշադրության արժանի եք, ամենամեծ ուշադրությանն եք արժանի, երկրապահ ախպերներ, անտուն երկրապահ ախպերներ, էնես չէ, ասենք, հարյուրավոր անտուն երկրապահ ախպերներ ունենք, անատամ քյասիբ երկրապահ ախպերներ ունենք, բայց կանգնող, ժողովուրդ ջան, կանգնող, դեմը իր ձևի բանակ էլ գա, քյալլեն թափած այս տղեկը կանգնող են։ Ես ձեզ այնքան շատ, ես ձեզ ոչ չսիրեմ կամ ես ձեզ ոչ չհարգեմ։ Շնորհավոր բոլոր երկրապահներին, որոնց երեխեքը զոհվել են, բայց իրանք գալիս են եւ իրանց երեխեքի գործը շարունակում են։ Շնորհավոր ձեր տոնը։ Շնորհավոր եւ թո երկրապահում լինի արդարություն, ոնց որ բոլոր մնացած կառույցներում մենք ուզում ենք արդարություն լինի, գոնե մի քիչ արդարություն լինի, որ ասենք պետբյուջեից եկած գումարով գոնե ամեն մեկին մի տուփ լավ քաղցրավենիք, բայց ականից տրաքած տղան զգա, որ երկրապահն իրան հիշում է, ինքը էլ անցել է արխիվ, իրան հիշող չկա, հազարավոր տենց տղեկ կան, ասենք։ Անուններով չնշեմ, որ չթիրախավորեմ, բայց ոչ մեկը այսօր ուշադրության չի արժանացել։ Ես մի 10 տեղ հաստատ զանգել եմ, մի 10 տեղ կոնկրետ մեր այս տարածքի տրաքած, այդ ականից պայթած տղաներին, հələ մեր տարածքի, ասենք, այս վերջի ժամանակներում ոչ մեկին ոչ մի ուշադրություն։ Դե բայց կոմանդիր Սասունը ի՞նչ ա ասում Չերչիլից հետո, այն որ ինքը արդեն Չերչիլ ա ցիտում, այդքան արդեն բան արե, կրթվել ա, Չերչիլ ա ցիտում, հիմա էլ ի՞նչ ա ասում։ Ասում ա, այնտեղ բան ա եկե, տղա ա եկե, այդ ֆիդայուն յանի կատական, իր այն տափակ կատակներից։ Դու հələ, ասում ա, չես մեռե, թասիբ էլ չունես, մեռնես։ Այսինքն կամավոր ամենա այս երկրի արժանապատիվ մարդը դա կամավոր ֆիդային ա։ Կամավոր ֆիդայուց արժանապատիվ ես մարդ չեմ ճանաչում։ Կարող ա, ասենք, ամեն մեկի այդ կյանքի պատկերացումը իրա ձևի ա, հողը պահող կամավորից արժանապատիվ մարդ չի կարա լինի։ Դու, ասենք, քեզնից ինչ ես ներկայացնում։ Այ ոչ մի բան։ Դու, ասենք, ամեն անգամ կամավորների արժանապատվությունը քո տափակ կատակներով խի ես վիրավորում։ Կամ որ ասում ես դու հələ չես մեռե, այսինքն սաղ հայերը մեռնեն։ Ես ուղղակի ուզում եմ հասկանամ, մենք սաղ հայերս մեռնենք, մնանք դուք ձերոնցով, հա, մի խումբ, ասենք քո այդ տարածաշրջանի ժողովուրդը, դու ու քո մոտիկները կարալու եք պահեք այս հողը։ Կարալու եք պահեք, հետաքրքիր ա։ Դու հələ չես մեռե, ասենք, բանում, Եռաբլուրում ա ասում։ Մարդը մոտիկացել ա, բարևում ա, մա բարև կամանդիր, ասում ա, դու հələ չես մեռե, թասիբ էլ չունես, մեռնես։ Բա դու թասիբ ունես, Սասուն Միքայելյան։ Այսօր սաղ վիրավոր երկրապահ տղեքին ամենքի մի հատ պուճուր պահոց ղրկեր, կամ մի հատ շնորհավորանք, լավ, առաս մի բանի մի հատ շնորհավորանք, կամ բոլոր այդ տղեքի, չգիտեմ, բաներին, երեխեքին հավաքեիր մի միջոց, այսօր իրանց տոնն ա, հասկանում ես։ Այսօր վարչությունում տաքուկ սենյակներում նստած օլիգարխների տոնը չի։ Այսօր այդ տղեքի տոնն ա։ Եւ սահմանին կանգնած տղեքի տոնն ա։ Է, առաջներում առաջին գիծը ով կանգնում էր, այդ տղեքի համար միշտ գալիս էր ոչխար, պարտադիր միս, բան, ճիշտ է, հիմա բանակը ամեն իրա տոնին, չեմ կարող ասեմ, համակ ուշադրություն, ժողովուրդ ջան, բանակի հրամանատարությունը թե զինվորին, թե աշխարհազորային բոլոր ջոկատներին բաստրմից բռնած ամեն ինչ տալիս է, բայց ասենք երկրապահի տոնն է, բանակն է էլի տալու։ Բա տղեքին երկու ոչխար ուղարկեիր, չգիտեմ, խաշլամա աներ, մի բան քո տղեքին մի հատ հաց տայիր, չէ՞ որ դա ջոկատների եւ ֆիդայական այդ աշխարհազորային բանի շատ գեղեցիկ ավանդույթներից ա դա նույնպես, հա, ասում ես համախմբում, համախմբում, համախմբման ձև ա այդ սիրո ճաշը, ասենք թե, էլի։ Թե դու մենակ տղեքի անունն ես տալի, հենա կանգնած են, երկրապահ կանգնած ա, երկրապահ կանգնած ա, բա դու ով ես։ Սասուն Միքայելյան, դու ով ես вообще։ Դու երկրապահի հետ ի՞նչ կապ ունես։ 10 անգամ դուրս ես եկել, մտել ես հոգու փորձություն հասարակական կազմակերպություն, նորից հետ ես եկել երկրապահ։ Ասում ես երկրապահ կանգնած ա, երկրապահ կանգնած ա, բա դու երկրապահի հետ ի՞նչ կապ ունես։ Դու քո բանդան երկրապահի հետ ի՞նչ կապ ունեք, կարելի ա իմանալ։ Նախ դա էլի այսօր էլ կամավորի արժանապատվությունը Եռաբլուրում մի լավ վիրավորեց, է որ պարտադիր ամեն վիխդից առաջ զորքին շարում ա, ժողովուրդ ջան։ Տափակը նենց բաներ ա ասում, էս խեղճ տղեքին փոխարեն հրամանատար ես, էլի հրամանատարը թև կտա, թիկունք կտա, չգիտեմ, ուժ, որ տղեքը գնան, ամուր կանգնեն, դե հրամանատարի խոսքը ախր շատ կարևոր է։ Կարաք ասեք, դա այդքան կարևոր չի, կարաք ասեք, դե հիմա դա իրա ձևն ա, իրա այդ բանն ա, բայց հրամանատարը ինքը տեղով արդեն շատ կարևոր մի հատ մարդ ա։ Դե կրթվում ենք, կրթվեք, կրթեք ձեր Սասունի, ժողովուրդ ջան, կրթեք, թե չէ արդեն Եռաբլուրում ա անցել կամավորների արժանապատվության կպնելուն, արդեն այնտեղ ասում ա, չես մեռել հələ։ Թասիբ էլ չունես, ասում ա, մեռնես։ Ասենք կամավոր ֆիդայուն ա ասում։ Ով էլ ըլնի էդ ֆիդային։ Ասենք դու բոլորի մոտ էդ մարդուն, յանի ինչ ես ասում, էլի։ Յանի դու, ասենք, էդքան կաս, հա, էդ էլ էն չլինի, որ Էդմոն Մարուքյանին ազգային ժողովում չափալախեց։ Դե քեզ նման քո չափսին, քո ուժին, քո պատրաստվածության մեկին գտի մի հատ տենամ կարաս չափալախ։ Էն տզթևած Էդմոնին ես գտե, այսինքն իրանից միշտ ցածր, իրանից միշտ թույլ, որ ինքնահաստատման սենց ձև ա, էլի, հասկանում եք։ Չէ, չսիրեցի ես քեզ, Սասուն, դու սարսափելի զրո հրամանատար ես, զրո։ Իսկ բոլոր մնացածին էլ ինչ ասեմ, միշտ ամեն տեսակ, ամեն լուր կտարածեն, ամեն ինչ, բայց դուք միշտ սիրեք երկրապահին, հարգեք երկրապահին, երկրապահն լուռ առաջին գծի վրա այնքան գոնե ֆիզիկական ծանրաբեռնվածություն ունի, ժողովուրդ ջան, այնքան բան ա տանում, որ երկրապահն արժանի է հարգանքի, իսկական երկրապահն, ոչ թե այն հարուստ օլիգարխները, որ նստած են վարչությունում։ Եվ երկրապահի տղեքը, ամեն մեկը, ամեն մեկը իրանով մի հատ հերոս է, ես չեմ վախենում այդ բառից օգտագործելուց։ Այդ մարդիկ ամեն մեկը մի հատ հերոս է, որովհետև առաջին գիծը, քանի որ սահմանազատում հələ չի եղել, առաջին գիծը ինքը տեղով արդեն միշտ շփման գիծ է, միշտ պարտադիր միշտ կլինեն ինչ որ տեսակի տարբեր գործողություններ, ասենք։ կրակոց ա, մինա պայթում, չգիտեմ, դիվերսիա է ալնում, հարձակում ա ալնում, հազար ու մի բան, ոչ մի բան չկա, լուսանն ա վրեդ գալի, հովազն ա վրեդ գալի, օձն ա խրամատի մեջ, դե չափսերը չասեմ։ Ասենք, այդ առաջին գիծը միշտ շփման գիծ ա ու ամեն տղա, թե կին, որը ընդեղ ա, արժանի ա հարգանքի։ Ամեն մի էդ մարդը, որը կանգնում ա ընդեղ, հերոս ա։ Եվ արժանապատվությունը իրան երբեք ու երբեք չպետք ա վիրավորի, որովհետև իրա ամեն րոպեն, ամեն րոպեն առաջի գծի վրա դա կյանքի ու մահվան հետ կռիվ ա։ Այսինքն դու եթե գալիս ես առաջին գիծ, դու մահվան թուղթը արդեն ձեռդ ես գալի։ Դե Սասուն Միքայելյան, դու էլ պտի փոխվես, թե չէ, ասենք գոնե, գոնե լավ, ինչ եք ուտում, ինչ եք խմում, թե ինչ եք անում այդ երկրապահում, ձեր համար, չգիտեմ, ասելով, խոսելով, որպես Նիկոլի հետ այդ ճամփա անցած մարդ, թե դու ինչեր ես անում, ինչ բիզնեսներ ես դնում, տղուդ որտեղ ես տեղավորում, այդ ամեն ինչը մի կողմ, մի վիրավորի երկրապահների արժանապատվությունը։ Ամենահասարակ տղան արժանի ա, որ իրան հարգեն։ Ես այդ կարծիքին եմ։ Ես իմ բոլոր ախպերների ցավը տանեմ։ Ում հետ էլ այն ամենաշատ կռվածը լինեմ, չէ, ժողովուրդ ջան, մի հատ ճտոցից ես իրա կյանքի բեռնեմ, սաղին այդ, չգիտեմ, առաջ կգնամ իրա համար, ինչքան պետք ա։ Ու ականի դաշտով էլ եմ գնացել, էդի սաղ տեսել են, ինչ որ ես իրանց համար, իրանք է իմ համար, էդի չպատմելու ա։ Այդքանը մենք տեսել ենք։ Դե իսկ եթե դու էլ չփոխվես, Սասուն Միքայելյան, մինչև վերջը էլ դիրքերում կախելու են Մանվելի նկարը, բոլոր հերոսների հետ, քո նկարը չի լինելու ու չկա։ Բարձրանում ես դիրքեր, հերոսների նկարները կախած, Մանվելի նկարը կախած, քո նկարը չկա։ Անգամ Երևանում գնում ես բաժամունքներ, ժողովուրդ ջան, իմ նկարն էլ կա, ասենք բաժամունքներ կա, իմ նկարն էլ կա։ Սասունը գալիս է, ասում է, բա իմ նկարը ուր ա, բա իմ նկարը խի չեք կախել։ Այդ հարցը դու մենակ քեզ պտի տաս, թե քո նկարը խի չկա։ Քո նկարը էս պահին առաջի գծի վրա խի չկա։ Պարզ ա, չէ, խի չկա։ Իսկ Մանվելի նկարը կախած կա։ Ասեմ քեզ, երևի դու էլ տեսել ես։ Մի հատ էլ լավ բան ասեմ, բոլոր ֆիդայիններին, որոնք տարիքով մի քիչ մեծ են։ Այսօր ազգային ժողով եմ ասում, կառավարության նիստում, կառավարության նիստը ամբողջությամբ լսեցի։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ասեց, բոլոր տարիքային սահմանափակումները ուժային կառույցներում հանել, հանել բոլոր տարիքային սահմանափակումները։ Այն старый волк-էր ունենք, որ ասեղի ճշգրտությամբ կրակում են։ Ասեղի ճշգրտությամբ, ժողովուրդ ջան, դե 90-ականների փորձով եկած, աննենց պապիկներ ունեք, մենանք տեսնանք, բայց գալիս են իրանց հետ են տալի, որտեվ տարիքային սահմանափակում ես իմ ինչ փալան փստան օրը մի հատ օրենք են մտցնում։ Այսօր կառավարության նիստում նույնիսկ Արմեն Սարգսյանին, փոխնախարար բանակի, վարչապետը էլի հստակ բան տվեց, որ ուժային կառույցներում բոլոր տեսակի սահմանափակումները տարիքային հանել, հանել, որովհետև պապիկը 60 քանի տարեկան 10 հատ ջահել տղու չափ կռվում ա, ժողովուրդ ջան, աննենց դուխավիկներ ունենք, նու չպատմելու։ Ու այդ բոլոր մարդիկ ռեսուրս են, խի իրանք չգան, խի իրանք գնան տուն։ Իմ ֆեյսբուքյան ընկերների մեջ մի հատ տղա կա, անունը չեմ ուզում տամ, եթե ինքը ուզի, ինքը իր անունը կգրի։ Ուրեմն պերեսմեն կան, որ լինում ա, էս մարդը գնում ա Եվրոպա իրա երեխեքին, թոռներին տենա։ Պերեսմենքի ժամանակ, որ իրա հերթն ա, տեղում նստում ա, տոմսը առնում, թռնում գալի, որ հանկարծ պերեսմենք են բաց չթողի։ Պատկերացնում եք ինչ երկրապահներ կան, Եվրոպայից թռնում ա գալի Հայաստան, որ պերեսմենք են հանկարծ բաց չթողա։ Բայց տարիքային սահմանափակումով իրենց էլ են ասել, դուք էլ չեք գալի։ Իսկ հիմա կառավարության նիստում Նիկոլ Փաշինյանը հստակ ասեց, բոլոր տարիքային սահմանափակումները ուժային կառույցներում, ոստիկանությունա, պարեկայինա, բանակա հանել։ Դե նամանավանդ առաջին գծին, կարծում եմ դա ավելի կարևոր է, քանի որ ստե փորձառու եւ պինդ մարդիկ են պետք։ Ես օրինակ շատ ուրախացա, ուզում եմ սա բոլորը լսեն, կառավարության այսօրվա նիստում տարիքային սահմանափակումը հստակ ուղեցույց եղավ, որ պետքա հանվի անպայման։ Հայրապետ ջան, շնորհավոր, ցավը տանեմ։ Բոլոր տղեքի տոնը շնորհավոր, բոլոր երկրապահ տղեքի տոնը շնորհավոր, բոլոր լավ հրամանատարների տոնը շնորհավոր, բոլոր այն հրամանատարների, ովքեր իրանց զորքի հետ մնում են, հավասար ծառայում են, ավելի շատ են ծառայում, ավելի շատ են չարչարվում, քան մյուսները, ձեր բոլորի տոնը շնորհավոր։ Դե այնքան բան կա, որ այդ ֆիդայական բանի մեջ ավանդույթով եկել է մեր նախնիներից, հին ֆիդայիններից։ Անդրանիկ Զորավարը խմբապետների մասին հատուկ գրված օրենքներ ունի, որտեղ ասում է խմբապետերը պետքա ճաշեն իրանց զորքի հետ, այնքան գեղեցիկ ավանդույթներ կա, որ եթե այդ ամեն ինչը պահվի, չէ, ասենք Սասունը անդադ ասում է համախմբվենք, համախմբվենք, համախմբվենք։ Այդ բառը գիտի մենակ, համախմբվենք, համախմբվենք։ Ոնց համախմբվենք, եթե դու պետք է այդ սաղ ավանդույթները գեղեցիկ պահես, բոլոր մեր հին ֆիդայինների, ախր այնքան բան կա, որ մենք թազա բան չպետք է սովորենք։ Այդ ամեն ինչը գրված է մեր Անդրանիկ Զորավարի, էմեկի, բոլորի այդ ուղեցույցերը կա, անգամ թե դիրքում դու կամ բաց տարածքում, դաշտում, նոր տարածք ես մտել, ոնց կողմնորոշվես, ինչ չէ, այդ ամեն ինչը մեր բոլոր ֆիդայինները գրել են։ Դե իսկ Սասուն Միքայելյանը այսօր մի հատ բան էլ ասեց, ասում է, բանը, երկրապահ գնում է վերապատրաստման։ Մեղա քեզ Տեր։ Դե սա լրիվ վերջն էր։ Ու էս էլ էր կապված էս 234 միլիոնի հետ, որ պետբյուջեից իրանց փոխանցվել է։ Ինքը ասում է, բան, բա երկրապահ գնում է վերապատրաստման, տ տ տ տ տ։ Աստված տա, Աստված տա, այս տղեքը շատ մեղք են, էլի, շատ մեղք են։ Թող այս տղեքի կյանքում բան փոխվի, էլի։ Այս տղեքի ընտանիքները լավ ապրեն, էլի։ Այս տղեքը իրանց ատամները կարան գցեն, դիրքում ամեն ինչ ունենան, դիրքում լինի սառնարան, ինչի համար ինձ հանեցին, ասենք, էլի, սառնարանի համար, չէ, ինձ հանեցին։ Եվ նման լիքը բաներ, մենք էլ ձեր հետ ենք, ձեր ցավը տանեմ։ Խոսք էլ չկա, մի քիչ էլ խոսամ կլացեմ, այդ հուզական, այդ ինչ որ զգում ես, առաջին գծի հետ կապված, դա չպատմելու է, էլի, դա պետք է սրտով զգաս, ու սրտով զգաս այդ մանավանդ վտանգի պահին, որ դուք միասնական եք։ Շնորհավոր բոլոր երկրապաներին, բոլոր երկրապաներին, հյուսիսից հարավ, բոլոր երկրապաներ, ես գիտեմ, որ դուք ինձ լսում եք, շնորհավոր բոլորի տոնը, ձեր ցավը տանեմ, շնորհավոր բոլոր տանը որևէ պատճառով մնացած, Սասունի սև ցուցակում մնացած, կամ ականի պայթյունից տանը մնացած տղեքի տոնը։ Մեր ախպերների շիրիմներին էլ լույս ըլնի, իրանց բասկի ուժը տա ձեզ, որ միասին հələ լիքը, լիքը գործեր կա անելու, մեր քյալլին թափած ա, չէ, դե մենք վերջը։ Կեցցե Հայաստանը եւ կեցցե այս երկիրը, որը մենք պտի սարքենք, մեր ավետիած երկիրը, իր իսկապես երազանքի սենց մի հատ երկիր հզորագույն, որ հիմա մենք չենք էլ պատկերացնում, բայց սենց երազանք ա, ոնց պտի դա անենք, բայց նվիրումով, եթե մենք բոլորս կանգնենք, բոլորս շատ նվիրումով տղեկ կան, բայց եթե բոլորը նվիրումով կանգնեն, աստվածային, հրեշտակային գնդերը գալու են եւ մեզ օգնեն։ Կեցցե Հայաստանը։